Նույնպես դիմել են մարդիկ, որովհետև արտադրողները մի ամսից ավել ա մենք ունենք շատ մեծ խթանումներ մեքենաների։ Այսպես ինչքան պետք է շարունակվի, ես չեմ հասկանում, պրոստը խայտառակ եք անում մեր ազգի պատիվը ու անունը։ Մեր հայրենիքում գտնվող զբոսաշրջիկները, հյուրերը, որ գալիս են ու իրենք գումար են ծախսում, չէ՞, մեր պետություն այդ հարկեր եք, չէ՞, ստանում դրանով։ Դրանից հարկեր եք ստանում։ Ստացած գումարից, այդ առևտրից։ Հա, duty free նույնպես գոյություն ունի, բայց duty free-ից չեք մոռանում, որ այդ հարկերը դուք չեք ստանում duty free-ից։ Ոչ մի հարկ չեք ստանում։ Ավելի լավ չէ, որ մեր խանութներից զբոսաշրջիկները, հյուրերը, մեր ապրանքները գնեն, ինչքան ցանկանում են։ Իրենք հո թող լինի 4 լիտրի տեղը լինի 10 լիտր, 8 լիտր։ Խնդիր է։ Մի հատ խնդրում եմ լավ բան արեք, որ մենք էլ ասենք շնորհակալություն։ Հույսով եմ, խոսքս տեղ կհասնի, ով կհասկանա շնորհակալություն, ով չհասկանա, ինչ ասեմ, թող մտածի, որ ավելի լավ բաներ անի իրեն կյանքում։ Շնորհակալություն, լավ երեկո ձեզ։